Ֆիլմը նվիրվում է հայի մեծ նկարիչ Հովհաննես Այվազովսկու 200-ամյակին։ Սիրում եմ ծովը, դրա համար էլ դարձա ծովանկարիչ։ Ծովանկարչի մուսան երբեք չի հեռան, քանի որ ծովը երբեք միատեսակ չի լինի։ Այվազովսկիների տոհմիցակում Հովհաննես Այվազովսկին ծնվել է Կոստանդին և Հռիփսիմե Այվազովսկիների ընտանիքում։ 1817 թվականի հուլիսի 17-ին Թեոդոսիայի հայոց եկեղեցու քահանան գրանցել է, որ ծնվեց Հովհաննեսը, Գևորգ Այվազյանի որդին։ Այվազովսկու նախնիները Գալիցիայի հայեր էին, ովքեր Գալիցիային գաղթել Արևմտյան Հայաստանից։ Հայտնի է, որ նրա ազգականները Լվովի շրջակայքում մեծ հողակտորների սեփականատերեր են եղել։ Այնուհանդերձ, Այվազովսկու ծագումն առավել ճշգրիտ արձանագրած որևէ փաստաթուղթ չի պահպանվել։ Նրա հայրը Թեոդոսիա տեղափոխվելուց հետո էլ իր ազգանունը շարունակել է գրել լեհականացված ձևով՝ Գայվազովսկի։ Ինքը Այվազովսկին ինքնակենսագրության մեջ հոր մասին գրում է, որ նա իր եղբայրների հետ վեճի պատճառով դեռ պատանեկության տարիներին Գալիցիայից տեղափոխվել է Դանուբյան իշխանություններ, որտեղ զբաղվել է առևտրով։ Այստեղից էլ հետագայում տեղափոխվել է Թեոդոսիա։ Գևորգ կամ Կոստանդին Հայվազովսկին մի քանի լեզու է իմացել, այդ թվում այերեն, թուրքերեն, լեհերեն, ռումիներեն և գնչուերը։ Մանկություն և պատանեկություն։ Նկարչի հայրը Մոլդովայից գաղթած հայ մանր առևտրական Գևորգ Գրիգորի Այվազյանը Թեոդոսիա Ղրիմ տեղափոխվելուց հետո ամուսնացել է տեղացի մի հայուհու Հռիփսիմեի հետ։ Նրանց ընտանիքում էլ ծնվել է ապագա աշխարհահռչակ ծովանկարիչը։ Գևորգի և Հռիփսիմեի ամուսնությունից հետո ծնվել են 3 դուստր և 2 որդի՝ Հովհաննեսը և Սարգիսը։ Վերջինս հետագայում սրբակրոնության ուխտ ընդունելով ստացել է Գաբրիել անունը։ Տարիների ընթացքում Գաբրիել Այվազովսկին ասավ արքիեպիսկոպոսի աստիճանի։ Գևորգ Այվազովսկու առևտրական գործերը սկզբնական շրջանում աջող են ընթացել, բայց 1812 թվականին ժանտախտի համաճարակի պատճառով դասընկացել է։ Թեոդոսիայի հայկական եկեղեցու ծննդյան և մկրտության մատյանում Այվազովսկու ծնունդը գրանցված է Գևորգ Այվազյանի որդի Հովհաննես, իր ընտանիքի ազգանունն Այվազյան էր, ուստի երբեմն նկարների տակ ստորագրել է հայերեն, բնականաբար դասական ուղագրությամբ՝ Հովհաննես Այվազովսկի կամ Հովհաննես Այվազյան։ Տարբեր հավաքածուներում գտնվող նրա նկարներից մի քանիսը կրում են հենց այս ստորագրությունը՝ հայերեն Հովհաննես Այվազյան։ Հովհաննես Այվազովսկու նկարչական ու երաժշտական ձիրքերն ի հայտ են եկել դեռ մանկական տարիներից, մասնավորապես նա ինքնուրույն սովորել է ջութակ նվագել։ Թեոդոսիայի ճարտարապետ Յակոբ Քրիստիանի կողը տղայի գեղարվեստական ձիրքերի վրա առաջին ուշադրություն դարձրած լինելով, հենց ինքն էլ վարպետության առաջին դասերն է տվել նրան։ Միաժամանակ ամեն կերպ աջակցել է պատանի տաղանդին, հաճախակին ներք, մատիտ, թուղթ նվիրել, քաղաքապետին խորհուրդ տվել, որ ուշադրություն դարձնի շնորհալի պատանուն։ Նա այդ ժամանակ արդեն դարձել էր ապագա մեծ ծովանկարչի արվեստի երկրպագուն։ Պատանի Հովհաննես Այվազովսկու որպես նկարիչ տաղանդը իր համար ճանապարհ բացեց դեպի Սիմֆերոպոլ քաղաքի գիմնազիա, իսկ հետագայում դեպի Սանկտ-Պետերբուրգի գեղարվեստի ակադեմիա, որը Հովհաննես Այվազովսկին ավարտեց ոսկե մեդալով։ Այվազովսկին սովորել է Թեոդոսիայի հայկական ցեղական դպրոցում, ապա իր արվեստի երկրպագուների և հովանավորների շնորհիվ 1830-33 թվականներին Սիմֆերոպոլի ռուսական գիմնազիայում, այնուհետև 1833-37 թվականներին նա պետության հաշվին սովորել է Սանկտ-Պետերբուրգի գեղարվեստի կայսերական ակադեմիայում։ Հայտնի է նաև, որ պատանի Այվազովսկու նկարչության առաջին ուսուցիչը եղել է գերմանացիների գաղութում բնակվող նկարիչ Յոհան Լյուդվիգ Գրոսը, որի տված երաշխավորագրերով էլ նա ներկայացել է գեղարվեստի ակադեմիա։ Այվազովսկին Սանկտ-Պետերբուրգ է ժամանել 1833 թվականի օգոստոսի 28-ին, 1835 թվականին
Зова Петербурги Матуиснерум, Ев Отецови Вирабананакарнери Хамаш, Ажанацав Арцате Медали, Ев Нашанаквец, Франсиаци Модаик Бананакарич, Филипп Танери Окнакан. Танери Мод Соварелу Унтацкрум Начинаелов, Вершини Саргелькин, Шарунакеле Инкнуруй Нашхатель, Бананакарнер Стехцель, Воронцицин Ганеркаяцвеле Гегарвести Академии, Азаинару Ересунвец Твакани Аштанаин Суцаандесин. Айташхатанкнер Нажанацанк Нададнери Барехач Верабермунхин. Байзерб Танер Найвазовскум Асин Богок Неркаяцрец Николай Арачинин, Царик Аркадрутьямп Айвазовску Болор Горцеле Хамвецин Суцаандесиц. Նկարչին ներում շնորվեց միայն կես տարի անց, և նա ուղարկվեց մարտանկարչության դասարան, պրոֆեսոր Զաուր Վեյդի մոտ, զովային մարտանկարչության պարապմունքների։ Ընդամենը մի քանի ամիս սովորելով Զաուր Վեյդի մոտ, 1837 թվականի սեպտեմբերին Այվազովսկին վրցնած անդոր նկարի համար արժանացել է Ակադեմիայի առաջին կարգի ոսկե մեդալի։ Դա նրան իրավունք տվեց 2 տարով գործողվել ղրիմ, ինքնուրույն աշխատանքի։ Իսկ ապա գործողվեց Եվրոպա ճամփորդության և ուսման։ Ստեղծագործական աշխատանք Խրիմում և ներկայություն ռազմական գործողություններին։ 1938 թվականի գարնանը նկարիչը մեկնեց Խրիմ, որտեղ անցկացրեց 2 տարի։ Այստեղ նա ոչ միայն ծովանկարներ, այլև մարտանկարներ էր նկարում։ Մինչև անգամ մասնակցել է մարտական գործողությունների Չերկեսիի ափին, որտեղ դիտելով դերսանտի իջեցումը Շախեգետի հովտում, ճեպանկարներ է արել դեսանտային ջոկատը Սուբաշի հովտում նկարի համար։ Սուբաշին Շախեի հովտի չերկեզական անվանումն է։ Այվազովսկու այս վերջին աշխատանքը, որ նա կատարել էր Կովկասյան ռազմաճակատի ափամերձ հատվածի պետ գեներալ Ռայվզեսկու առաջարկով, հետագայում ձեռք բերեց Նիկոլայ առաջինը։ 1839 թվականի ամռան վերջին Այվազովսկին վերադարձավ Պետերբուրգ, որտեղ սեպտեմբերի 23-ին նրան շնորվեց Գեղարվեստի Ակադեմիայի ավարտական վկայական և բացի այդ նա ստացավ իր ազնվական առաջին աստիճանը։ 1839 թվականի գարնանը Հովհաննես Այվազովսկին մասնակցել է ռուսական կայսերական զինված ուժերի Կովկասի ափերի մոտ ծավալված զորաշարժերին, ծանոթացել ծովակալներ Լազարևի և ուրիշների հետ։ Ղրիմում կատարած նկարների համար նույն տարվա աշնանը արժանացել է նկարչի կոչման։ Այվազովսկին Փարքի գագաթին 1845 թվականին Հովհաննես Այվազովսկին դառնում է գլխավոր ծովային շտաբի գեղանկարիչը։ 1847 թվականին Պետերբուրգի Գեղարվեստի Ակադեմիայի պրոֆեսոր։ Եղել է նաև եվրոպական մի շարք ակադեմիաների Ռոմի, Փարիզի, Ֆլորենցիայի, Ամստերդամի, Շտուտգարտի անդամ։ Այվազովսկին հիմնականում ծովանկարներ է նկարել, ստեղծել Ղրիմի ծովափնյա քաղաքների դիմապատկերների շարքեր, պարգևատրվել է բազմաթիվ շականշաններով, ստացել դերծովակալի կոչում։ 1845 թվականին Հովհաննես Այվազովսկին հեռանում է Ռուսաստանի մայրաքաղաք Սանկտ-Պետերբուրգից, մշտական բնակություն հաստատելով Թեոդոսիայում, կառուցել արվեստանոց, փառաբանված արվեստագետի և հայրենասեր քաղաքացու իր մասնակցությունն է բերել 1853-56-ի Ղրիմի պատերազմին, ստեղծել է Սևաստոպոլի հերոսամարտին նվիրված մի շարք կտավներ, որոնցից են Սինոպի ծովամարտը, ծովամարտ, Սևաստոպոլի պաշտպանությունը 1859 և այլն։ Պաշարված քաղաքում բացել է ցուցահանդես, ոգևորվել և օգնել է նրա պաշտպաններին։ 1845 թվականին ապրել է Թեոդոսիայում, որտեղ իր վաստակած գումարներով բացել է արվեստների դպրոց, հիմնադրել է գեղանկարչության Կիմերյան դպրոցը, դարձել Թեոդոսիա Ջանկոյ երկաթգծի շինարարության նախաձեռնողը, ակտիվորեն մասնակցել է հայրենիք քաղաքի բարեկարգմանը, ամեն կերպ աջակցել նրա ծաղկմանն ու բարգավաճմանը, հետաքրքրվել է հնագիտությամբ, զբաղվել Ղրիմի հուշարձանների պաշտպանության հարցերով, մասնակցել 90-ից ավելի կուրգանների ուսումնասիրմանը, որոնց մի մասն այսօր պահպանվում է Էրմիտաժի պահոցներում։ Իր միջոցներով կառուցել է Թեոդոսիայի հնությունների թանգարանի նոր շենքը, հնագիտությանը մատուցած ծառայությունների համար ընտրվել է Օդեսայի պատմության և հնությունների ընկերության իսկական անդամ։ 1895 թվականի ապրիլին Նոր Նախիջևանում ամենայն հայոց կաթողիկոս Մկրտիչ Խրիմյանին հանդիպելուց հետո
Айвазовскин айцелес Таганрогум бнаквох ир хинцанутин Серебряковин. Танакарчи екрурд айцнер Таганрог. Арачине егел эш 1835 тваканин, ерп на айцелел эш Александр Арачини палат. Таганрогум Айвазовскин ир джереви вераев кайлел катава, навирец кайсерякан ухапар пагестиньян керучан матурин. Айсан цаи хамар накариш нажанацап, анзапан керучан нахагаим мец ишхан Сергей Александрович Шнуракалуцян. Айвазовскин шата жанапаруфтель. Егел Европаи, Мерзавур Аревельки, Африка и Еркашнерум, Америка и Миясиал Нахангнерум, Русастани Тарбер Цайрамасерум. Азарутар Вацунут Тваканин, Угеворвеле Кавказ, Нкарел Лернаим Бананакарнер. Азарутар Вацунин Тваканин, Тифлисум Бацеле Хайираканутян Меч Арачин Гегарвестакан Сусандеса. Азарутар Йотанасунарек Тваканин, Флоренция и Академия и Патверов, Питти Палати Паткерасра и Хамар, Ворпес Отар Еркрам Мец Накариш Катареле Ир Инкнанакара. Айвазовскин Русастанум Арачин Нервор Хета Банделов, Лусаворакан Напатакнер, Ирцуцаандеснере Казмакерпеле Вочмяин Петербургум, Москваюн Кам Европа и Мршакутаин Хошор Кентрон Нерум, Айл Русакан Цайрамасаин Хамарвох Каакнерум, Айфтавум Тифлисум Ев Бакфум. Стехсагорцутян Мишарг Бнутагрякан Гадзер. Еркаратев Стехсагорцакан Кян Капрелов, Айвазовскин Дарца в Русакан Кайсрутян, Айджаманаки Аравель Хайтни Накарича. Нераха Скаякан Стехсагорцакан Энергия и Масине Хосума Нирогусюна, вор Айвазовскин Стехселя Шурч Вецхазар Катав. Ашкателе Шатарак, Тесогакан Витхари Хишогусян. Паткереле Цова, Орва Тарбе Жамерин, Тарва Болор Еганакнерин. Хорапес Гацел Ев Верартадреле, Цоваин Тарерки Анангркели Вехусюна, Араваш Аревацак Ну Аревамута, Кесория Андора, Алик Нери Рит Ну Неранс Врах Хайтасох Луисни Луиса, Нерапат Кежнере Ерпеман Нурб Кенараканен, Ерпеман Патетик, Бадуцюн Нартацолеле Маштакан Шажман Ев Попохусян Меч, Унецеле Тиезерякан Еревуйтнер Паткерелу Маштакан Закту, Воронсице Норинак Каос, Ареви Хаварума Теодосиаюм, Арача Горцусюн, Амашхареин Джерхегех Евайлен. Дарта Итвеле Наев Базматив Цована Карнеру, Ковкасиан Панана Карнери Шаркум, Маснаворапес Библиакан Арарати Паткеру, Лавагуин Катавнерисен Иннерорталик, Поторика Севцовум Евайлен. Айсашхатангтерум Катарвацен Хакадир Гуйнери, Лоцордум Неров Ев, Эпикакан Шанчов Ев, Романтик Патосов. Айвазовскин уни харазатнерин у барекамнерин паткерох диманакарнер, инкнанакарнер, гцанакарнер, джеранеркашатанкнер. Айвазовскин барера аздесусюне горсел русакан геганакарцусян вра. Нера арвестин хетевелен руснакаришнер Лагорион, Аутковскин, Евальк. Инчпес амен мимушакутаин хошор еревуйт, Айвазовску арвеста артацолелей жаманаки арашадимакан гагапарнер. Айвазовску горцере Ашурдов Вачарвелен Мишев 2 миллион 125 000 американ долларов. Ованес Айвазовску Унтаника. Азарутару Карасунут Тваканин Айвазовский Намуснацав. Нра Арашинкина Юлия Якови Гревса Англухиер. Русакан Заруисян Меч Гетнвох Штаб Збжжжжги Дустар. Неранг Унесан Шорс Дустар Елена Мария Александра Евжанна. Амуснуцюниц Таснерку Тарианц Юлия Гревса Бажанвец Амуснуц. Айн Пачаро Ворна Чер Узум Апрель Майра Кагаку. Амуснанлуцюцюна Паштонапес Зевакельфец 1877 Тваканин. Екрорд Кине Анна Никитеи Саркисова Бурназяннер, Ворин Накарича Теса Вершинис Амусну Теодоса Синешанавур Арев Тракани Тагман Шаманак, Азарутару Уцунерку Твакани. Еритасард Айру Герецкусюна Ан Миджапес Гравес Накарчи, Мектариан Снеранка Амуснаца. Теодосия и Паткера Срахум Пахпанвуме Анна Бурназяни Диманакара, Накарвац Айвазовску Дзерков. Инчпес Асумеш Мец Цована Карича Аннан инц авели мотецрец им жоговорти. Айвазовску царавитюннера айкакан мшакуйтин. Хошурен Айвазовску царавитюннера ай мшакутайин кянкум. Геганекарцутян меч арашин анхам нае паткерел айкакан бнутюна. Арарат Лерну, Араратян Ховита. Севана Лича,
արտացոլել հայրենի բնության գեղեցկությունները։ Նրա Թիֆլիսի տեսարանը նկարված 1868 թվականին հայ կենսագային ժանրի առաջին նկարներից է։ Հայաստանի նկատմամբ Այվազովսկու տածածսերը արտահայտվել է Արարատ լեռան հովիտը, հայ մարտիկի երթումը, հայ ժողովրդի մկրտությունը, Խրիմյան հայրիկը Էջմիածնի շրջակայքում եւ այլ կտավներում։ Նրա արվեստը որոշակի ազդեցություն է ունեցել Բաշինջաղյանի ստեղծագործության վրա։ Այվազովսկու նկարները պահվում են աշխարհի նշանավոր թանգարաններում։ Նրա գործերի խոշոր հավաքածուներից է Ծովային Հայաստանի նշանավոր քաղաքի Թեոդոսիայի Այվազովսկու պատկերասրահի ֆոնդը։ Հարուստ է նաև Հայաստանի պետական պատկերասրահի Այվազովսկու նկարների հավաքածու։ Այվազովսկու գործունեությունը նպաստել է հայ-ռուս և այլ եվրոպական ժողովրդների մշակութային կապերի զարգացմանն ու ամրապնդմանը։ Մեծ ծովանկարչի կյանքի վերջին օրերը։ Այվազովսկին մահացել է 82 տարեկան հասակում 1900 թվականի մայիսի 2-ին ուղեղի արյունազեղումից, անավարտ թողնելով թուրքական նավի պայթունը նկարը։ Մահից անմիջապես առաջ ավարտել է ծովածոց նկարը, իսկ հենց մահվան օրը սկսել է նկարել թուրքական նավի պայթեցումը նկարը, որը այդպես էլ մնացել է անավարտ։ Թեոդոսիայի Այվազովսկու անվան պատկերասրահի կայքեջում այսպես է նկարագրված անճարեղ նկարչի կյանքի վերջին օրը։ 1900 թվականի ապրիլի 19-ին Արավոցյան նկարիչը Թեոդոսական արվեստանոցում սովորականի պես տեղավորվեց նկարակալի առջև, ոչ մեծ ենթաշրջանակից քաշեց մաքուր կտավը, պատրաստվելով իրագործել իր վաղեմի ցանկությունը ևս մեկ անգամ պատկերել թուրքերի դեմ հույն աշխարհազորայինների մղած ազատագրական պայքարի հերոսական դրվագներից։ Որպես սյուժե նա ընտրել էր իրական մի դեպք անվեհեր հույն մարտիկ Կոնստանտին Կանարիսի սխրանքը, թուրքական ծովակալական նավի պայթեցումը։ Օրվա ընթացքում նկարիչը գրեթե հասցրեց ավարտել նկարը։ Խորգիշերով քնի պահին անակնկալ մահը կտրեց Այվազովսկու կյանքի թելը։ Թուրքական նավի պայթեցումը անավարտ կտավն այդպես էլ մնացել է նկարակալի վրա կախված։ Նկարչի արվեստանոցում, որը ինչպես նաև նկարչի ողջ տունը, վերածվել է թանգարան։ Այվազովսկու ստեղծագործությանը բարձր գնահատականներ են տվել նրա շատ ու շատ ժամանակակիցներ, իսկ նկարիչ Կրամսկոյը գրել է. «Ով ինչ էլ ասի, Այվազովսկին բոլոր դեպքերում առաջին մեծության աստղ է և ոչ միայն մեզանում, այլև ընդհանրապես արվեստի պատմության մեջ»։ Այվազովսկին որպես ռուսական կայսրության աստիճանակարգի վերևից երկրորդ աստիճանում գտնվող ազնվականի, դեր ծովակալի և պատվավոր քաղաքացու ուղարկավորել են զինվորական պատվով։ Իր կտակի համաձայն նրան թաղել են Թեոդոսիայի Սուրբ Սարգիս միջնադարյան հայկական եկեղեցու Բաքու։ 1903 թվականին նկարչի այրին մարմարե շիրմաքար է տեղադրել, որը իտալացի քանդակագործ Բիոջոլիի աշխատանքն է։ Շիրմաքարին գրաբար փորագրված են պատմահայր Մովսես Խորենացու հետևյալ խոսքերը.